Ողջույն, սիրելի ժողովուրդ։ Ես արդեն Ազգային ժողովի դիմաց եմ, որտեղ հավաքվում է բեմահարթակը, նու էկրանը, ավելի շուտ, էկրանով մենք հնարավորություն ենք ունենալու, այս էկրանով հնարավորություն ենք ունենալու հետևել Ազգային ժողովի լսումների գործընթացին, պրոցեսին, մեր օնլայն վերաբերմունքը ցույց տալ այս կամ այն բանախոսի խոսքին բովանդակային մասով։ Մի խոսքով, տենց հետաքրքիր բան ենք նախապատրաստել։ Էդգար Ղազարյանը դիմել է քաղաքապետարան, բոլոր թույլտվությունները ստացել է, թե այս էկրանի, թե հավաքի անցկացման, մի խոսքով ամեն ինչ օրինականության սահմաններում է, ամեն ինչ օրենքի շրջանակներում է, բոլոր թույլատվությունները կան, հավաքը լինելու է խաղաղ, հավաքը լինելու է օրինական, ժամը 12-ից սկսած ձեզ բոլորիդ այստեղ սպասում ենք ես եւ Էդգար Ղազարյանը, թե ես, թե Էդգար Ղազարյանը ելույթի հնարավորություն ենք խնդրել, ենթադրում եմ դա առաջին հենց հատվածում կլինի նիստի, մենք շուտ մեր ելույթը կունենանք ու կմիանանք արդեն ժողովրդին, որտեղ ովքեր որ ստեղ կլինեն։ Այնպես որ եթե ունեք հնարավորություն, եթե ունեք այս ամեն ինչի շուրջ ձեր ասելիքը, ձեր վերաբերմունքը, համեցեք, եկեք ստեղ բան կանենք, կհանդիպենք, խոսանք, շփվենք։ Լավ եղեք, 12-ին կհանդիպենք, ինչպես տեսնում եք, ես արդեն այստեղ եմ, ձեր հետ եւ ձեր կողքին կանգնած եմ։ Սպասում ենք մինչեւ դուք կգաք, իրար հետ քննարկումների հնարավորությունը նորմալ կունենանք։ Ողջունում են մեզ արդեն վարորդները։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան։ Մինչ հանդիպում։